Մի բան էլի հարցնեմ։ Եթե լիգայի փաստը չլիներ, դու էլի համաձայն կլինեիր, որ ես ու Ալեքս ընկերություն անենք։ Բայց ես մանկուց երազել եմ, որ քուրս այդ հայվանի հետ ընկերություն անի, բայց չգիտես, որ համաձայն կլինեի։ Լուսիկա, դու չես համաչում, այդ ո՞նց ես խոսում մայրիկիդ հետ։ Այլ արդեն դիմանալու չի, առանց առիթի քեզ անդադ անպատվում է։ Հենց բան ես դու արել, Սարա, որ այդ աղջիկը հիասթափվել է քեզանից գլոբալ էլի։ Ես ինչ ես ասում, մամ։ Նատալին տունը վաճառել է ու գնացել է երկրից։ Հա, ի՞նչ։ Այս անգլիսը չես պատասխանում, հա։ Քթրից տեմ բերել ու լիկ աղջիկ, սպասի դու լե։